ամար ջոգար ռոգոր ախարդ դիլոցավ կիտեղ էրտխել շոբաս ախալցել իսուրյոս շիտոբաս սիկետես դարած թավարիա ես ծերի կվելաստվիս թել սոպրիոշ կանսակուսրեմիտ չվենտիս կարտվերեմիստվիս իխոս անսակուտրեմուլիմ շիտոբիս ծերի սիպարուլիս ծերի այի նատոմղաց գոնիարով խալխեպս շորիշ սիպարուլի ձանիան գանիլ դադամ այս խատաշորը եվա մեզով լեպ շորիս մեգով լեպ շորիս այդա առասասիամ ունուց խանայիրի դրովադա մինդա գիսուրվոտ դա ուսուրվոտ չվեմ կվետանա չեմ կարտել եմ ես ծերի այդ կանսակ ուտրեմ ուրի սիպարուլիս ուրդի էրտովիս ծերի խոպիրի խոս հո էչ չեսավալի էխլա մինդա գիտխրատ այդ լիսիստ մաս գավի ուրի էխլա սատաց են խոպերի ուկե ավետի լիսիս միմբեպար է տերիտորիազի դա վապիրեմ ծոտա իքետ սախատ ավադմի ու դիվար մոլբերտի հատարը սկամի տիլո թետրի զոմա հավեցի սամոզդատի որմոզդատի դախվիտ եսիտի զոմա մողակ տավի սաղեբավեմի դա այամ սիցիվեշի ամ խինվաշի ամ թողջի վապիրեմ նաղացը զամտրիս պեիզաժի գավակ է թող հո կարգատ մացվի այլ խագիտեմ միդեուս կուրտուկ էմի ռաղացեմի չելտատվանի պելպերի մոցխոբի գլբը մաղց հո դա ծեցխրիս դանտեմի սաշվալեմա թույքնեմա կարգիքնեմա գրդիտ պատարակոցոնի դավինթոտա թան գավուշպե թան խատով շարշա ամ ինում սամի ոտքի խուտի գրադուսի իկո ալբատը այս ակրելի սաղեբավի խոցխլիանի է դա մի եղինա խատույս դրոս կունչ վերվուս մեղ դիտ վերվատար եմ դիտի գիտակին իմիտորը կաղինա ծխալի դա սաղեբավի խոտա մեր է ամ կոցոնի կոնդա դանդրեպ դավուդետ ես պոտոյովի դա եկ ասատիատմա վերիս պալիտես ժուրնալիստվա մոմցերա դատո ես ռամգագագի ժատ նախատ է բիրոգոր դացվիթո առադա պոտոզի մարձլ ես է չանդարում թիտքոզ դա կոցոնշի չավ կարետ չավագդետ ես եկ ասատեր ձամագարի գոգոտը խոտա մաշինո իսավոմ իկնեպ ստատիա գավակ էթոտո դա հասայի տերեսուարի հատոմ դացղիթո դա այմ է հաղացոնը մովի պիկրո էխլադա ուտխարի ռո ես դայից ու ամթիլի ադատ մեր պերպլի չիկաշի չավխարեց խալշի գավխսենի դա դավուլի էտ մի ուտխարի սամի ու խատվարմա մամուկ ամետ ամիրանի ուտխար այմ է գագիս դարա մագարի կոնսեպցի արի ուտա խվալ դիլիտ մողդիվարո դա ինտերվի ու մովեցիթա խոտա հատոմ դալի էթոր ասնիշնավուս շինգնի դան մի եկրա դա մուդմիվատ չվեն սխեղուլթան էրտատ ծխովրոպս թիտեղուլի նախատի դա սլամդուշի կյարգակր առամետ չվեն շի ծխովրոպս իս նախատի դխոտա մեր է եսի խորո ուպրոս տխով է որով իղացիս գամզադեպուլ Հիտարով բիճեպս կիտխետա, բիճեպ մատքպես ես դա թոտ խովիլիաո դա ամտ խովիլիսով վերջամով իրեց խավտոտա ռոգոր ունդավտկվատվոտ խովիլիով դա մարդու չեմ ինտերվիվ արգամոդիո դա իմիտարով մատի սախետիկ
დღეს 5 წლის მერე ეკას ბოდიშს რო აი ესე გამოვიდა რა და არა და რაღაცა საინტერესო ეს ზოგიერთ მე მიმაჩნია რომ ესეთი ტყუილიც კარგია და მისაღებია ხო აბა ჰე დროებით